Զեղծարարությունից խուսափելու համար կա շատ հետաքրքիր, պարզ, կարճ մի հատ խորհուրդ։ Կյանքում տեսել եք, որ մեկը ձեր համար աշխատի ու ամսական վերի 3-4-5% ձեզ տա։ Այդպես բան կյանքում չլսված է, հա, դա հիմնականում զեղծարարություն է, ամեն ինչ ունի իր գինը։ Պետական պարտատոմսը եթե տարեկան տալիս է 10%, կորպորատիվը մի քիչ ավելի բարձր ռիսկային է։ Այո, արդեն ձեր համար են աշխատում, բայց իրենք պատրաստ են տալ ընդամենը 12, 13 կամ 15%, ոչ թե 400 կամ չգիտեմ, թեկուզ 40%։ Եթե կորպորատիվ պարտատոմսը 40-50% է վճարում, նշանակում է դրա դեֆոլտի ռիսկը, սնանկության ռիսկը շատ բարձր է, կարող է 10 50-50-ը կստանաս, թե չես ստանա։ Բայց եթե ինչ-որ մեկը գալիս է ու քեզ առաջարկում է արեկան 25-30% ու ասում է գարանտիդ, այսինքն երաշխավորված, հենց լսում եք երաշխավորված բառ, որը չկա։ Անկապ պետական պարտատոմսը չի կարա երաշխավորված լինել, որտեղ ցանկացած պետություն կարա գնա սնանկության։ Ոնց որ օրինակ Ռուսաստանում եղավ 90-ականների վերջին։ Բայց դա ամենացածր ռիսկայինն է։ Ամենացածր ռիսկային, բայց ոչ թե ընդհանրապես ռիսկ չկա։ Ամեն ինչ ունի ռիսկի մակարդակը։ Պետք է միանգամից շատ վտանգավոր հնչի այն երևույթը, որ մեկը կարող ասի երաշխավորված 2-3% ամսական, որը տարեկան ձևավորվում է ասենք 25-30-40%, չկա այդպես բան, դա ռացիոնալ չի։